Տեսնես կա մեկը, ով առավոտյան աքլորական չին զուգահեռ ասում է. «Ջան, ձենիդ մատաղ։ Էս այ վեր կենամ, տան առաջս սրբեմ, մի բաժակ սուրճ դնեմ ու դեռ սարերի հետևից նոր-նոր գլուխը բարձրացնող արևին բարի լույս ասեմ»։ Է, անշնորհակալ ենք էլի։ Խեղճ աքլորը սաղ գիշեր մի կերպ իրեն զսպել, մտքում 1000 անգամ առավոտյան ելույթը կրկնել, ու երբ արդեն հասել է բաղձալի պահը, որ պետք է վերջինիս ծափահարենք, մենք ինչ ենք անում։ Հա, հա, դուք ճիշտ եք։ Ասում ենք՝ զահրմար, ժամը 4-ն ըլա հլակավճ, էդ ինչ ես ձենդ գլուխդ գցել, ասա էդ ուրեմ քեզ պահան վեր։ Էսա հլա վեր կենամ, առաջին գործս ճիտդ պուկիլը դիլիլ։ Մի քանի ժամ հետո արթնանում ենք ու ոչ էլ հիշում, ոչ աքլորին, ոչ էլ վերջինիս հասցեին հնչեցրած արտահայտությունները։ Գիտեք, երբ ենք հիշում։ Հաջորդ առավոտ ժամը 4-ին, քանզի աքլորը մեր անշնորհակալ լինելուն չի նայում ու պարտաճանաչ իր ելույթի ժամը լավ-լավ գիտի։